Մայիսի 8-ին Եռաբլուրի առաջին այցելուներն ազատամարտիկներն են, միշտ վաղ են գալիս, Պանթեոնը մարդաշատ չէ։ Արցախյան պատերազմի մասնակից Հրանտ Ամիրյանի համար օրը հատուկ նշանակության է։ Շուշիի գրավումը դա փոխեց ամբողջ արցախյան պատերազմի ընթացքը, եւ այդ օրվանից մեր հաղթանակը արդեն անխուսափելի էր։ Տիկին Արևհատը ևս մասնակցել է 90-ականների պայքարին, թաց աչքերով է հիշում այդ օրերը, ասում է հայ կինը տղամարդուն հավասար պիտի կռիվ տա, պատերազմը մեկնել Մուսա Լեռան 40 օրը գրքից ոգեշնչված։ Ոչ թե մենք գնում էինք Թուրքիա հողը գրավելու, մենք գնում էինք ետ բերելու մեր գանձակը, մեր Արցախը։ Վետերանների համար կռիվը շարունակելու մեծ ազդակ էր Շուշի ազատագրումը։ Մեզ համար ուրախություն, ցնծություն էր, միսեն երկնքից իջած, չգիտեմ, բերկրանք, որ Շուշին ազատագրվել է։ Մայիսյան Եռատոնին Եռաբլուրում էին պաշտպանության նախարարը, երկրապահ կամավորների միության նախագահը, ներկա ու նախկին զինվորականներ։ Երկրապահ կամավորների շնորհիվ է հաղթանակը հայերին է եղել, նրանք էին կանգնած բանակի ակունքներում, եւ այդ հաղթանակներն են բերում խաղաղության, ասում է Դավիթ Տոնոյանը։ Երկրապահ գոյություն ունի եւ գոյություն է ունենալու, եւ դա մեր ժողովրդի ցասումն է ընդդեմ անարդարությանը մեր անվտանգության խնդիրների վերաբերյալ։ Միության հետ նախարարությունը նոր ծրագրեր ունի։ Մենք մեծ աշխատանքներ ենք տանելու մատաղ սննդի դաստիարակման արդյունքում, այսինքն երկրապահի պատանի երկրապաների սկսած ծրագրերը պետք է որոշակի ձևափոխվեն, բարեփոխվեն, և մենք կշարունակենք այդ աշխատանքը։ Սահմանին իրավիճակը հարաբերական կայուն է, նշում է նախարար Տոնոյանը։ Ամեն ինչ անում են, որ հակառակորդի կրակահերթերից կորուստներ չլինեն։ Երբ որ այդպիսի դեպքեր կան հակառակորդի կողմից, այնպես չէ, որ մենք չենք կրակում, ու շատ խիստ ենք կրակում։ Հաղթանակի կարևոր գրավականներից էր նաև համախմբվածությունը, ասում է ԵԿՄ նախագահ Սասուն Միքայելյանը։ Մենք պիտի կարողանանք ինչ որ ձերքաբերվել կյանքերի գնով այդ ճանապարհին, մոտ 7000 մարդ են գլուխ դրել, 6000 7 մարդը գլուխ դրեց զոհասեղանին, դրանց հետո շարունակական թե քարոզա պատերազմը։ Մենք պիտի կարողանանք միշտ լինենք համախմբված, միշտ լինենք պատրաստ պատերազմի, չեմ ուզում մեր ժողովրդին վախեցնել, բայց մենք պարտավոր ենք միշտ պատերազմ լինենք։ Այսօր ամբողջ հայ ժողովրդի տոնն է, Սասուն Միքայելյանը նշում է, միայն միության անդամները չեն երկրապահներ, երկրապահ են բոլոր նրանք, ովքեր այսօր երկիր են պահում։ Մուշակ Իսախանյան, Դավիթ Մաճկալյան, Լուրեր։